Հազարնու ցամփ վիրավորան քիզ է բարձան հետ կապված դուքի փափերը ցանկանեք որ օրենքի փոփոխ այո առաջնահերթությունը որն է որ որովհետև այսօր Հայաստանի Հանրապետությունում դիրում է մի իրավիճակ երբ որ բոլորը իրենց թույլ են տալիս անպատասխանատու հայտարարություններ անել եւ վիրավորանքներ հնչեցնել ես կարծում եմ որ խստացնելով արդեն իսկ գոյություն ունեցող հոդվածը մենք կարողանանք ինչ որ չափ կանխենք այն տեղեկատվական դաշտում տիրող չգիտեմ ինչ բառն է իսկ օգտագործը որը որ այսօր կա որովհետև մարդիկ նույնպես զայրանում են եւ մարդկանց մոլորության մեջ են գցում ես արդեն այս պայծրությամբ ես 4 դատական հայց ունեմ ներկայացրած ստի հետ կապված եւ կարծում եմ դա բոլոր խմբակցությունները պետք է սատարեն այդ նախաձեռնությանը եւ մենք ավելի խստացնենք եւ դրանով պատվել է պարոն Սիմոյան անմիջական առաջնորդները այդ օրինակցին երեգության զանգվածային հրատության միջոցներն են ես ներողություն եմ խնդրում ես խոսում եմ զրպարտության եւ վիրավորանքի մասին եթե դուք համարում եք որ ԶԼՄ-ներն են այդ չէ ներողություն եմ խնդրում ԶԼՄ-ով ապա ԶԼՄ-ն է ներողություն եմ խնդրում ներողություն եմ խնդրում ես խոսքը գնում եմ վիրավորանքի եւ զրպարտության մասին եթե ԶԼՄ-ն մտածում է որևիցե ԶԼՄ-ը մտածում է որ իր հետ պետք է վիրավորանքի եւ զրպարտության հետ կապված հարցը քննարկվի ապա ինքը ենթագիտակցաբար մտածում է որ ինքը դրանով զբաղվում է եթե ԶԼՄ-ն նորմալ ԶԼՄ է ինքը ընդհանրապես որևիցե մտածելու բան չունի դու որ ԶԼՄ-ն եք ներկայացնում շնորհակալություն